Մի ասա չեմ կարող, այսպիսի թեմա ենք այսօր ընտրել եւ այսօր խոսելու եմ այսպիսի թեմայով։ Թեման պատրաստել եմ, բայց կարծում եմ քարոզը այսօր չեմ կարողանալ տամ։ Ավելի շատ լսելու ենք վկայություն, բայց մի քանի բաներ հասցնեմ խոսեմ, մինչև որ վկայությունը կլսենք։ Շատերը ասում են, որ չեմ կարող։ Ես այնքան եմ խոսել մարդկանց հետ, մարդիկ, որոնք որ խոսել են մարդկանց հետ, որ դեղ են օգտագործում, թմրամոլներ են, խոսել են մարդկանց հետ, որոնք խաղացողներ են, իրենք խաղում են, գումար են կրվում եւ այլն, իրենք տարիներ շարունակ կրվում են գումարը, խաղամոլ են դարձել այսպես եւ խոսել են, որ ասում են չեն կարող, մյուս տարի եմ խոսել, երկու տարի հետո եմ այդ նույն մարդու հետ խոսել, ոչինչ իր կյանքում չի փոխվել, դրական իմաստով ընդհակառակ ավելի վատն է, միևնույն է ինքը ասում է ես չեմ կարող։ Մարդկանց հետ եմ խոսացել, հիշում եմ իմ ընկերներից մեկը, մանկության ընկերներից մեկը, որը վատ սովորություններ ուներ, սեռական կյանքի հետ կապված եւ այլն, կնոջը դավաճանության եւ այլն, խոսում է իր հետ, ախպեր ասում է մի խոսքով, «Էդ իմ համար չի, իմ կյանքը այսի է, այսպեսին պետք է լինի, չեմ կարա ես, ուրիշ տարբերակ չունեմ»։ Մարդ կա ծխախոտի հետ կապված, մարդ կա հայության անեցքի հետ կապվածություն ունի եւ ասում է խոսում ես եւ ընդունում ես, բայց միևնույն է, էլի չի կարողանում, ասում բերանցես թռավ այդ բառը, հետո հոգնում է պայքարից, ասում այ մարդ, դե ես էլ այսպեսին եմ, էլի ես վատ բառերը պետքա օգտագործեմ, չեմ կարող։ Ամեն մարդ ինչ որ բանի մեջ ընկնում է եւ իր համար արդարացում է գտնում, ասելով որ չեմ կարող։ Եվ այսօր սիրելիներ, իմ սրտում դրվել է հենց այս խոսքը պարզապես փոխանցել այդ մարդուն քեզ եւ ովքեր որ կլսեն մեզ, մի ասա չեմ կարող։ Որտեւ դա լավագույն տարբերակն է, որ դու կամ վատագույն տարբերակն է, որ դու մնաս դրա մեջ։ Ամենահեշտ տարբերակ, ամենահեշտ բանն ես ընտրում, որ չեմ կարող։ Այստեղ ծնողներ կան, չէ՞, փոքր երեխաներ, որ ունենք, որ սկսել են դպրոց գնալ, ովքեր են, որ ես ունեմ։ Մեր Էմիլին անցյալ տարի գնաց դպրոց։ Սկսեց գնալ դպրոց։ Կան էլի մարդիկ, որ դպրոցական ունեն, դուք էլ ունեք։ Առաջին դասարանում, երբ որ սկսում են սովորել երեխաները, երբ որ արդեն հոգնել են վարժությունը գրելուց, անգիրանելուց եւ այլ, ինչ են ասում սովորաբար։ Մեր Էմիլին ասում էր, որ չեմ կարողանում։ Լիլիթ ասում էր, սիրուն գրի, ասում է, չեմ կարողանում։ Անգիրանենք, չեմ կարողանում։ Ու մեկ օր շատ էսպես խիստ ձևով ջղայնացանք Էմիլի վրա, ասենք, «Էլ միս անգամ չասես չեմ կարողանում, կասես չեմ ուզում»։ Չէ, լացես նայես մեզի, էլ չի, շատ բան չի։ Չեմ ուզում։ Արդեն էլ իրա չի հետարկում, գիտե՞ք թե վրասիլիա չեմ ուզում, ասենք, «Լավ»։ Ասես, չեմ ուզում, ասենք, «Ահա, տեսար, հիմա կարող ես, դես սկսի գրել»։ Ասես, հեշտ տարբերակը դա է, չեմ կարող ու վերջ։ Մեղքից ազատ լինելու չեմ կարում տարբերակ գոյություն չունի։ Եթե խոսքը վերաբերվում է, մենք գործ ունենք Աստծո հետ, չկա տենց բան, որ մեղքի հետ կապված ասենք չենք կարող։ Պողոս Առաքյալը հայտարարեց եւ ասեց. «Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով»։ Եթե ընտրում ես Աստծո տարբերակ, Աստվածաշնչյան տարբերակը, սիրելի հոգի, սա է, կարող եմ ու ամեն բան կարող եմ անել ինձ զորացնող Քրիստոսով։ Այո, շատերը կան կապված են մեղքերի մեջ, բայց Աստծո խոսքը ասում է, կարող են նրանք ազատ արձակվել, եւ Պողոս Առաքյալ ինքն էլ ասում է, կարող են։ Ինչու՞, որովհետեւ մեղքի վարձքը մահ է։ Եվ Աստծո խոսքը ասում է, որ բոլորը մեղք գործեցին, ոչ մի արդար մարդ չկա, եւ ինչու՞ է Աստված ուզում, որ մենք այդ մեղքերից, կապվածությունից ազատ լինենք։ Որովհետեւ մեզ անգամ շատ սիրելով Աստված միևնույն է, չի կարող փրկի։ Չի կարող փրկի Աստված, եթե մենք չենք հավատում եւ չենք ընդունում իրեն։ Մեր մեղքերը պատնեշ են լինում եւ մեղքը չարիք է, որ մարդուն բաժանեց։ Մարդուն բաժանեց։ Ընտանիքները, ամուսնական կյանքը սուրբ է։ Եվ Աստծո խոսքը այնպես էլ ասում է, որ ինքը պատվական է ամուսնական կյանքը։ Երբ որ երկու հոգիներ որոշում են կայացնում, որ ապրեն միասին եւ իրենց կյանքը ապրեն միասին, զավակներ ունենան, մի խոսքով ամուսնանում են, դա սուրբ է, պատվական է Աստծո համար։ Բայց հանկարծ իրենց կյանքում կարող է լինել ինչ-որ մի հատ մեծ չարիք, որ իրենք ասեն, «Էլ մենք չենք կարողանում»։ Ինչ-որ մի չարիք է եկել իրենց կյանքում եւ որոշում են կայացնում, որ «Էլ չեն կարողանում իրար հետ ապրել»։ Թեև ես հավատում եմ, որ յուրաքանչյուր չարիք եւ յուրաքանչյուր վատ բան հնարավոր է հաղթարել եւ շարունակել ապրել։ Աստծո եւ մարդու միջև բաժանությունը հենց այդ մեղքն է, այդ չարիքն է, որ Աստուն հերացնում է կամ մարդուն հերացնում է Աստծոց։ Որոնք են այդ մեղքերը։ Սուրբ Գիրքը մի քանիսը թվարկում է, ու ասում է, ինչ որ սրանց նման են, ուզում կարդամ այսօր, որից հետո
մի քանի բաներ կասեմ ու վկայություններ կլսենք սիրելիներ։ Գաղատացիս 5-րդ գլխում ասում է, «Եվ հայտնի են մարմնի գործերը, որոնք են շնությունը, անառակությունը, պղծությունը, գիճությունը, կրապաշտությունը, կախարդությունը, թշնամությունները, կռիվները, նախանձները, բարկությունները, հակառակությունները, երկպարակությունները, բաժանումները, չարնայվածքներ, սպանություններ, արբեցողություններ, անառակությունները եւ ինչ որ սրանց նման են»։ Ինչ որ սրանց նման են։ Այսինքն, եթե այստեղ չկա գրված օրինակի համար թմրամոլությունը, չի նշանակում, որ թմրամոլությունը մեղք չի, այն նորից մեղք է, որտեղ այն մոլուցք է եւ կապում է։ Խաղամոլություն ուրեմն չի նշանակում, որ մեղք չի, որտեղ այն մոլուցքը նորից կապում է եւ վնաս է տալիս։ Առաջին Կորինթացի 6:9-12-ը այսպես է ասում. «Կամ թե չգիտեք, որ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգելու»։ Ովքեր են այդ անիրավները, նրանք են, ովքեր այս վերոնշված մեղքերը գործում են։ Նրանք անօրենություն են գործում Աստծո դեմ։ Աստված է որոշել, որ նրանք մեղավոր են։ Եվ մի խաբվեք, ասում է. «Օրնիկները կամ անարակները, ոչ կրապաշները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արվագետները, նրանք, ովքեր ասում են, որ միասեռականությունը, չգիտեմ, իրավունքների պաշտպանություն, եւ այն Սուրգիրքը հստակ ասում է. Սուրգիրքը կոնկրետ խոսում է իրենց մասին. Իգացողները, արվագետները, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ արբեցողները, ոչ նախատողները եւ ոչ հափշտակողները Աստծո արքայությունը չեն ժառանգելու»։ Եվ մի քանիսները Պողոս Առաքյալ ասում է, այսպիսին էիք, այսպիսին էիք, բայց լուսավորվեցիք, բայց սրբվեցիք, բայց արդարացաք Տեր Հիսուսի անունով եւ մեր Աստծո հոգով։ Ամեն բան օրինավոր է ինձ, Պողոս Առաքյալ հայտարարում է, բայց ամենը օգուտ չի ինձ համար, ամեն բան օրինավոր է ինձ, բայց ես չպիտի մի բանի իշխանության տակ լինեմ։ Ամեն բան կարելի է, բայց ամեն բան օգտակար չի, ամեն բան կարող եմ անել, բայց ոչ մի բանի իշխանության տակ պետք է չլինեմ։ Ես տեսել եմ մարդկանց, որոնք ինչ-որ մի բան սկսել են օգտագործել, լավ, մի ծանոթի օրինակ ասեմ, վատ կայքեր էր սկսել նայել, աղբեր ասել, դե էդ ինչա, որ սավարա, երբ ուզում եմ, երբ պետք ասում է, լսի, նախ դա մեղք է, երկրորդը դա կապանք է առաջացնելու քո մոտ, ին վրա խնդում էր, եկավ էնպես, որ դա լուրջ կապվածություն առաջացրեց իրա մոտ, եւ հետագայում քանդեց իրա տունը ամուսնալուծության տարավիրան, այդ ժամանակ ամուսնացած չէր, որ դրանց մեջ խրվել էր, ամուսնացավ, տարիներ հետո ամուսնալուծություն տարավ իրան, մի խոսքով վատ կյանքի, անարգանք իր հոր տանը եւ այլ, քանդեց, փշրեց ամեն բան, այդ մի փոքրիկ սերմը, որ ինքը ասում էր, «Էս ռեգաստն ի՞նչ է, որ երբ ուզենամ կանեմ, երբ ուզենամ չեմ»։ Չէ, Սուրգիրքը ասում է, Հիսուս Քրիստոս ասեց, «Ով որ մեղք է գործում, նա մեղքի ծառայ է դառնում»։ Եվ հիմա մարդը, որ ընդունում է այս բոլոր իր կյանքում, գալիս է մի պարագա, որ ինքը ասում է, «Ես չեմ կարա ազատվեմ»։ Անհնարին է, որ ես ազատ լինեմ։ Եվ այսօր ուզում եմ մարդկանց այս խոսքը հստակ ասել։ Այստեղ պարզ գրված էր, որ դուք մի քանիսդ նրանց նման էիք, բայց լուսավորվեցիք, սրբվեցիք, արդարացաք Տեր Հիսուսի անունով եւ մեր Աստծո հոգով։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Կարանք ամեն ասենք այս խոսքերին։ Շատ ժամանակ մենք կենտրոնանում ենք օրենքի վրա, շատ ժամանակ մենք կենտրոնանում ենք կրոնի վրա։ Ինչ է կրոնը պահանջում? Լինել պուպուշ, սիրուն, քաղաքավարի, բարոյական, կերպար։ Սա է կրոնը պահանջում։ Աղբեր, տեսեք, ես լավն եմ, ես նորմալ եմ, ոչ մի խնդիր չկա, կրոնը պահանջում է ցկտել, անպայման լավը լինել, մարդկանց ցույց տալ, որ ես լավն եմ, տեսեք, ես լավն եմ, ես լավ քրիստոնյա եմ, հայ եմ, քրիստոնյա եմ, եկեղեցի եմ գնում, ես քրիստոնյա եմ, ես լավն եմ, պուպուշ եմ, սուրբ եմ, բայց ներսից նեխում է, ներսից նեխում է։ Եվ կրոնը ինչա պահանջում, որ անմիջապես դու ջանք անես, որ լավը լինես, ջանք անես, որ զգում ես, որ չես կարողանում, զգում ես, որ պայքար ունես, զգում ես, որ դժվարություն ունես, ոմանք հանձնվում են, իսկ ոմանք համառ կերպով գլուխները պատին տալով կներեք, որ այսպես եմ ասում, շարունակում են պայքարել։ Չէ, դրանք սխալ են, դրանք վատն են, դրանք մեղք են, դրանք չարիք են, դրանք Աստծուց չեն, ես պետք է այդ ամենից ազատ լինեմ Աստծով։ Շատերը այսպես կրոնով փորձում են իրենց անձը արդարացնել, մեկ-մեկ գալիս են եկեղեցի, աղոթք են անում, մի քիչ հանգստանում են եւ գնում են։
փորձում են լավ ապրել, ստացվում է թե չէ, այսպես, կարևորը փորձում են։ Իսկ գիտե ինչ ասում Աստծո խոսքը, շատ կար սա խոսեմ, սա հիմքային ճշմարտություն է, գիտեմ, որ շատ էիտ այսպես կարող այսքան շատ չէ տարգրի, բայց սա լավ բան է, լսեք, հիշեք սա, լավ բան է, հետո պետք է գալու ձեր կյանքում, թե իմանալու համար, թե կիրառելու համար։ Տիտոս 2:12 էսպես ասում, որ խրատում է մեզ, Աստված խրատում է մեզ, 11 եկեք, լավ սկզբից կարդամ, Տիտոս 2:11, որովհետև Աստծո շնորհքը երևաց մեզ, որ փրկարար է ամեն մարդկանց համար։ Այն մարդիկ, որոնք ասում են չենք կարող, միգուցե իրենք փորձ արել են և տեսնում են, որ չեն կարող այդ մեղքերից ազատ լինել, Աստծո խոսքը հակառակն է խոսում իրանց, ասում է Աստծո շնորհքը մեզ հայտնվեց և մեզ փրկում է, մեզ փրկում է Աստծո շնորհքը։ Գիտեք ինչ է Աստծո շնորհքը, Աստծո շնորհքը կամ շնորհք բառի բացատրությունը հունարեն լեզվով այն խարիզմա բառն է, խարիզմա բառն է, որը նշանակում է անարժանին շնորհել, չվաստակելով ստանալ, չվաստակելով ստանալ։ Եվ Աստված ասում է, լսիր, դու շատ մեղքեր ես գործել, դու ինձ թշնամի ես դարձել, որովհետև դու աշխարհը սիրում ես, մեղքը սիրում ես, անօրինությունը սիրում ես, բայց ես ուզում եմ քեզ փրկել։ Մարդը ասում է, Տեր Աստված, ես չեմ կարա, Աստված ասում է, ես կարող եմ, ես շնորում եմ քեզ, ես տալիս եմ քեզ, ես փրկում եմ քեզ։ Մեր իմ շատ սիրելի եղբայրներից մեկի վկայությունն եմ ուզում կարդալ, որից հետո նաև կլսենք վկայություն կենթանի մեր եղբայրներից, որ ներկա է, եղբայրը այստեղ ներկա չի հիմա, իրա վկայությունը կուզեմ կարդալ, բայց մեր Էրիկ եղբոր վկայությունն ենք այսօր լսելու, քիչ հետո իրեն բեմ կհրավիրեմ և նաև կլսենք իր վկայությունը, բայց մի եղբայր, որը այսօր ծառայող է, այսօր Աստծո խոսքն է քարոզում, քարոզիչ է, հոգևոր գործիչ և հոգևոր ծառայող է, իր վկայությունը խնդրեցի, որ ինքը գրի և ուղարկի, ես կարդամ այսօր ձեզ համար։ Մարդիկ, որոնք որ ասում են հնարավոր չէ, չի կարելի, Աստծո խոսքը ասում է, իմ շնորհքը կփրկի քեզ, դու չես կարող, դու անարժան ես, դու հավատա ինձ ու ես կգամ քո կյանքի մեջ։ Դա այնպիսի մի բան է, հիմա որ մի փոքր վերև ուժ բարձրացանք, Արեն եղբայր իջավ և հյուր ունենք, նաև մեծ տարիքով մարդ էր այստեղ էր, չէ, նստած, եկավ իր համար աղոթք արեցինք ու ասեցի, ես բառերը կրկնի ինձ հետ, Հիսուսին ընդունի քո կյանքում որպես Տեր ու Փրկիչ, այնքան պարզ է, այնքան հասարակ, մարդը, որ հավատում է Հիսուս Քրիստոսին ու ընդունում է իր կյանքում, Տեր, արի իմ կյանքի մեջ և փրկիր ինձ, բավարար է սա, որ Տերը գա և փրկի այդ մարդուն։ Ու հենց այդ ժամանակ գալիս է Աստծո շնորհքը, մի բան, որ մենք չենք կարողանում, արդեն կարողանում ենք, մի բան, որ անհնարին էր ինձ համար, արդեն հնարավոր է դառնում, մի բան, որ անտանելի էր, հիմա արդեն ես տեսնում եմ, որ տանելի է և ես կարող եմ։ Այս մեր եղբայրը ասում է, որ ուրեմն ամեն ինչ սկսվեց, ինքը խաղալու հետ կապված խնդիրներ է ունեցել լուրջ, ուրեմն ամեն ինչ սկսվեց 16 տարեկանում, արած առաջին շահած խաղա դրույքից, 16 տարեկանում արած առաջին շահած խաղա դրույքից, երբ 500 դրամներով, ընկերներով հավաքեցինք 5000 դրամ ու ճիշտ գուշակելով ֆուտբոլային խաղի ելքը հաղթեցինք, խայծը կերանք, առաջի շահումը եղավ, սկզբում միայն ֆուտբոլային խաղերի վրա էի կատարում խաղադրույք, որովհետև թվում էր, թե շատ լավ էիք հասկանում ու պատկերացնում, ունեցել եմ շատ շահած ու երկու անգամ շատ պարտված խաղադրույքներ, ամենամեծ ստրեսը ապրել եմ, երբ բանակ գնալուց առաջ բանակից քեֆի ողջ գումարը նախորդ գիշեր պարտվեցի, իսկ դրել էի ամենահավանական ելքի վրա, ու այդպես էլ իմ պատկերացրած բանակի քեֆը չունեցա։ Բանակից հետո, երբ անցա գործի, երբեմն էլի խաղում էի, ես պատմության մեջ մի հարց էի ինձ տալիս, այս անձնավորությունը փոքր ասակից Աստծո խոսքը լսելա, և եկեղեցի եկել, և խաղացելա, և կարդացել Աստվածաշունչը, և խաղացելա, ու ամեն անգամ պարտությունից հետո եկող ներողություն տեղը խառնեցի։ Մեկ հարց էի ինձ տալիս,
Արդյոք Աստծո Աստված կարա խաղադրույքի միջոցով ինձ օրհնի։ Այս հարցը շատերն են ինձ տվել։ Ախպեր, Աստված չի կարա խաղադրույքի միջոցով ինձ օրհնի։ Ասեմ, չէ։ Ոնց։ Ասեմ, հենց այդպես։ Ես չեմ հավատում դրան։ Այդե իմա, ասեմ, լսի, որ Աստված ուզենա քեզ փող տա։ Ասենք չի կարա առանց խաղադրույքի տա։ Կարա, բայց չի ընտրելու վատ ճանապարհը։ Տրամաբանական է, չէ՞։ Օրինակ ես լիքը լոտոներ եմ խաղացել, ոչ մի անգամ նորմալ բան չեմ շահել։ Այն ժամանակ աշխարհիկ տղերքով էլ սեկայել էինք խաղում, չգիտեմ, այլ կերպերով էլ ոչ մի անգամ շահույթ չեմ ունեցել։ Այն որ շահում էլ էր, մեկը հետ էլ մելի մենք ենք ծախում, էլի ծախսում, էլի ինքը չէր շահում։ Ոչ մի անգամ էլ վնաս օգուտ չեմ կրել վնասից բացի։ Հիմա հարց առաջանում, եթե Աստված ուզենա օրհնի քեզ, ինչի պետք է այս ճանապարհով օրհնի, ուրիշ ճանապարհով կօրհնի քեզ։ Շատերը արդարացնում են իրենց ցանկությունը վերագրելով Աստծուն։ Չէ՞ սիրներ, ինքնախաբեություն է դա։ Աստված եթե ուզենա քեզ օրհնի, մի հարուստի սրտում կդնի եւ քեզ կբերեն ու գումար կվճարեն, կտան քեզ գումար։ Ես հիշում եմ Շվեդիայում տարիներ առաջ 20 տարուց ավել էր առաջին անգամ, որ ես Եվրոպա եմ մեկնել սովորելու նպատակով, հոգևոր միսիոներական դպրոցում էի սովորում, մեկ տող է ծանոթացա, ինքն էլ ազգությամբ շվեդ էր, ուրիշ ազգությունն էր, ընկերացանք, մի քանի օրեր հանդիպեցինք իրար հետ, եւ վերջում, երբ որ վերջին մեր հանդիպումն էր, եկավ, գրկեց ինձ, հաջող արեց, ասեց, Աստված սրտումս դրել է, որ քեզ գումար նվիրեմ։ Ասի, ախպերս, լավ է, էլի, ես հայկական ձևով չեմ ուզում, բայց դիր գրպանս, այդ պահն էր։ Ասեց, սրտումս դրված է, որ դե մտածես ինչ որ չափով գումար է, որ չհանեց $800, դա այն ժամանակները 2000 թվականին մեծ գումար էր։ Այս օդափոխությունը կարող ենք անջատել։ $800, ասեց, սրտումս դրվել է, որ քեզ նվիրեմ։ Քո հետագա կյանքի համար եւ ուսման նպատակների համար, որ դու ծախսես, եւ հետո կարողանաս նաեւ շարունակես քո ուսումը հոգեվոր դպրոցում։ Չկարացա մերժեմ, ճիշտ ասած։ Շնորհակալություն հայտնեցի ու փարտվեցի Աստծուն։ Հետագայում այդ գումարը իր նպատակին ծախսվեց, բայց պարզ օրինակ է։ Պարզ օրինակ։ Եթե Աստված ուզում է օրհնել, ինքը ճանապարհը կգտնի, տարբերակը կգտնի։ Աստված, եկեք չխափենք ինքներս մեզ։ Խաղալով, խաղադրույքներով, կազինոներով, բուկմեկերական ընկերություններով, տարբեր ազարտներով, ես հավատում եմ, որ ինձ գումար չի տա։ Եթե ուզում է Աստված ինձ գումար տա, ուրիշ ճանապարհներ կան, որ Աստված կարող է օրհնել մեզ։ Կարանք ասենք ամեն այս խոսքերին։ Եվ մեր անձնավորությունը, մեր եղբայրը վկայում էինք, այդ հարցը ինձ տանջում էր, Աստված չի կարա ինձ օրհնի այս ամենի միջոցով։ Ու ամեն անգամ պարտությունից հետո եկող տխրությունն ու անհանգստությունը միտքս լրիվ գերի էր բռնում։ Ու ոչ կարում էի կարդալ, ոչ աղոթել, միշտ ուղեղս դրա վրա էր մտածում ու անհանգստանում։ Ինձ այս ամենից ազատեց ճշմարտությունը։ Պատկերացնում եք, հա նախ քո փողերն է գողանում, հետո քո միտքն է գողանում, քո խաղաղությունն է տանում, հետո գողանում է քո կարդալու, քո աղոթելու, քո ամեն ինչ, հետո գողանում է քեզանից քո պատիվը, որ դու մարդկանց աչքերի մեջ էլ չես կարում նայես, հետո շատ այլ բաներ, երբ որ մարդիկ մոլուցք են դառնում, սա այս մոլուցքա դառնում, արդեն շատերից պարտք են անում, ընկնում են դրանց մեջ եւ այլ, գողանում ամեն բան, քիչ-քիչ տանում է։ Ինձ էս ամենից ազատեց ճշմարտությունը։ Իսկ ճշմարտությունը կայանում է նրանում, որ միթե Աստված ինձ օրհնություն, օրհնության Աստված ինձ օրհնության խաղադրույքի միջոցը պետքա օգտագործի։ Եվ հետո այն միտքը, որ ես խաղադրույք կատարելով կարծես վտանգի տակ եմ դնում Աստծո ինձ տված ֆինանսը։ Այսինքն առաջինը ես ընդունեցի ճշմարտությունը, որ Աստված չի օրհնելու ինձ խաղադրույքով, եւ երկրորդը, որ այն ինչ որ ես ունեմ Աստված ա տվել, հակառակն ա ստացվում, որ մարդիկ իրանց խափում են, ասում են, Աստված կօրհնի ես խաղադրույքը, Տեր ջան, խնդրում եմ օրհնիր ես այս անգամ, որ շահեմ, ասում ա դա խափկանք ա, ինձ օգնես ճշմարտությունը, որ ոչ, չի օրհնի։ Եվ երկրորդ, հակառակն ա կատարվում, ոչ միայն չի օրհնի, այլ Աստծո տվածը ես կործանում եմ, Աստծո տված գումարը ես սկսում եմ անտեղի տեղը վատնել։ Վտանգի տակ եմ դնում Աստուն ինձ տված ֆինանսը։ Կարծես այդ կերպ չկարողելով Աստծո տվածը, ասես 50-50 սկզբունքով եմ
վարվում Աստծո տվածի հետ։ Ու հասկացա, որ եթե այդ քչի մեջ հավատարիմ չլինեմ, էլ շատը ինձ չի տա Աստված։ Այս եղբոր վկայությունը շատ զորավոր այս պահը, որ ինքը իրան Աստծո խոսքով ճշմարտության առաջ երես առ երես գալով ինքը իրան համոզել է, որ սխալ ուղու վրա է։ Աստված իսկ քիչը տվել է, ես վտանգի տակ եմ դնում, 50-50 եմ անում, Տեր, չէ, շատը երբեք չի տա ինձ Աստված։ Ուրեմն ես դադարում եմ։ Ու մի օր էլ ուխտ արեցի տիրոջս, որ իմ գումարը, որը Աստված է տվել, երբեք էլ ռիսկի տակ չդնեմ, խաղադրույք անելով։ Ու տենց տիրոջ ճշմարտությունը ինձ ազատ արեց։ Ենքան պարզ է, միևնույն ժամանակ ենքան բարդ է, բայց ենքան պարզ է։ Գիտեք ինչու է պարզ։ Որտեվ Աստծո շնորհքը սկսում է գործել։ Դու չես հասկանում ոնց։ Միլիոնավոր մարդիկ կան խաղալով տարապում ու տանջվում են, հանկարծ մեկը, որ գերի է, ազատ է արձակվում ու չի խաղում էլ։ Էդ ոնց ախպեր։ Հենց է տենց։ Հիսուս ասեց, ճշմարտությունը կիմանաք եւ ճշմարտություն ձեզ ազատ կանի։ Երբ որ ես ու դու ճշմարտություն ընդունում ենք, որ ես կարամ չխաղամ, որ ես կարամ չծխեմ, որ ես կարամ չշնանամ, ես կարամ չնախանձեմ, ես կարող եմ չխմել ու չարփենալ, ես կարող եմ։ Ու Աստծո խոսքը սովորեցնում է, որ դու կարող ես ինձանով, իմ շնորհքը փրկում ա քեզ։ Իմ շնորհքը փրկում ա քեզ, ուղղակի դու հավատա եւ ինձ ընդունի քո կյանքի մեջ, եւ թույլ տուր Աստծո շնորհքը գործի։ Այդա փոքրիկ է։ Ու դու չես էլ հասկանում ոնց, բայց հայտնաբերում ես, որ դու ազատվեցիր։ Ազատվեցիր ծխելուց։ Ես այդքան ապուր բերան չեմ ունեցել։ Ես երբ որ տուն եկալ երեխա ժամանակ, զսպում էին, որ հորս մոտ մի հատ ժարգոնի բար կամ հայոյանք չօգտագործեի, որտեվ դրսում ամեն երկրորդ բարը հայոյանքն էր։ Միանգամից Տերը ազատեց ծխելուց, հայոյանքից, չար նայվածքներից, չար մտքերից, եւ Տերը ազատեց։ Ինչու՞, որտեվ դու ընդունում ես։ Այն ինչ որ չէիր կարող, արդեն կարենում ես։ Ու ես չեմ կարա բացատրեմ դա ինչ հատ եղ ունենում մեր ներսում։ Միայն կարամ արդյունքը բացատրեմ, որ չէի կարում, հիմա կարում եմ։ Երբ Երբ որ հավատացի, որ կարող եմ Աստծմով, երբ որ Աստուն ընդունեցի իմ կյանքի մեջ, այն ժամանակ ես կարողացա անել բաներ, լավ բաներ, որոնք չէի կարող անել տարիներ առաջ, եւ կարողացա չանել բաներ, որ տարիներ շարունակ ինձ գերի էր պահե։ Ով որ մեղք է գործում, նա մեղքի ծառա է, Հիսուս Քրիստոսը հայտարարեց։ Իսկ ես ու դու կանչված ենք ազատ լինելու մեղքից։ Թմրամոլը երբեք չի պատկերացնի, որ ինքը ազատ է լինելու այդ թմրադեղերից։ Ինտերնետի մեջ տարբեր կեղտոտ սայտերը նայող մարդ երբեք չի պատկերացնում, որ ինքը կարա մի օր ազատ լինի դրանցից։ Ինքը չի պատկերացնում, Սատանան փակում է մարդու միտքը, ասում է՝ դու չես կարա, դու չես կարա, դու չես կարա։ Ես այսօր ուզում եմ հայտարել Աստծո խոսքով, որ ես կարող եմ ամեն բան ինձ զորացնող Քրիստոսով։ Ամեն, փառք Հիսուսին, Տեր օրհնի մեզ բոլորիս։ Խոսքը շատ եմ պատրաստել, բայց ել չեմ ուզում խոսեմ, որովհետև ժամանակը, չեմ ուզում շատ վերցնեմ։ Մեր Էրիկ աղբորն եմ ուզում հրավիրել բեմ։ Եկեք ողջունենք իրեն։ Էրիկ ջան, ողջույն։ Ողջույն, Աստված օրհնի բոլորիդ, ուր եւ եղբայրներ ջան։ Տերը քեզ էլ օրհնի, աղբեր ջան։ Կան մարդ, որ Էրիկին առաջին անգամ է տենում։ Այստեղ կան մարդիկ, որ առաջին անգամ է տենում։ Տեր օրհնի ձեզ, շատ լավ է։ Բարի մարդ է այսպես։ Բարի սիրտ ունի, փառք ասում, Տեր օրհնի, Էրիկ ջան, շնորհակալ եմ, որ համաձայնվել ես վկայելուն, և գիտեմ, որ սա քեզ համար էլ մեծ օրհնություն է, պատմել Աստծո գործերի մասին։ Փառք Տիրոջը։ Իդեպ Էրիկի կինը Լիլիթ այստեղ է, իրենց հրաշալի աղջիկը, փառք ասում, Տեր օրհնի ձեր ընտանիքը, և ավելի պահի օրհնի ու ավելի փայլեք Տիրոջմով, Տիրոջ գործի մեջ։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Երկի հետ պայմանավորվեցինք այսպես, երկուսով, որ համ իրա համար հեշտ լինի, համ էլ այսպես ժամանակը ավելի լավ օգտագործենք, բայց ազատ ես, չէ՞, կամ չես կաշկանդվում։ Մի քիչ, բայց ես էլ եմ զարմանում այդ ոնց է, բայց ախպերների համար, քույրերի համար այս վկայությունը շատ կարևոր է, իրանց համար պետք է լինեմ ազատ, որ Աստված օգնի։ Ամեն։ Էրիկ ախպեր, քանի որ պատմելու ես քո վկայի ապաշխարությունը, ուզեմ սկզբից ասես, երբ ապաշխարեցիր, քանի ամիս առաջ կամ տարի առաջ, և ինչպես դա տեղ ունեցավ, բայց
Հա, երկրորդ հարցը դնելու է մինչև ապաշխարությունը ինչերի մեջ է սերեզուտ։ Հիմա մենակ ապաշխարություն, եթե կարելի է։ Ուրեմն ես ապաշխարել եմ մոտավորապես 9.5 ամիս առաջ, ու ոնց որ դա ինքս ամբողջ կյանքը լինի, չեմ էլ հավատում այդ 9.5 ամիսը, որ այդքան քիչ է, բայց հստակ 9.5 ամիսա ապաշխարել եմ TikTok-ի լայֆով։ Ուզում եմ, ես կախվածություններ եմ ունեցել, ահավոր շատ վատ կախվածություններ, որը մարդկության 90%-ի մոտ նենց է տպավորված, որ դա ոչ բուժելի կախվածություններ են։ Ներողություն եմ խնդրում, ապաշխարություն օրինակ ո՞նց եղավ։ Հա, այդ պահն եմ ասում, իմ մոտ ո՞նց է եղել։ Ու երբ որ TikTok-ի մեջ եմ լինում, ուզում եմ գնամ վատ բաներ անելու, կախվածություններս հոգելու, ու լայֆով տեսնում եմ Արմեն աղբերը ու Սարգիս աղբերը, ասում եմ՝ «Յախ, գելի սրանք»։ Ու ես մտածում եմ, գնամ անեմ, չգնամ, գնամ անեմ, չգնամ, եկե հետ եմ տալիս, ասում եմ՝ «Լավ, մի հատ ասում թողաղոթ են իմ համար»։ Ասես մտնում եմ, ես էլ եմ զարմանում, ոնց եմ մտնում։ Ու ասում եմ, խնդրում եմ իմ համար կաղոթեք, մի քանի անգամ գրում եմ, փառք տամ Հիսուսին, որ իրանք տեսնում են։ Ասում եմ, եթե հավատում ես, Էրիկ աղբեր, իմ հետ աղոթի։ Ես էլ սենց շարհատված, ուզեմ չուզեմ, պետք է հավատամ։ Բայց հավատքով էի, հստակ ուզում էի, որ էդի լիներ։ Աղոթում եմ, տիրոջամ երկրպագում ենք, սենց աղոթում, եկի մի հատ նենց ուրախություն ամեջ ես մտնում, ասում եմ, իսկ ես եմ Աստված ջան, իսկ ոս կարաց ենց մի անգամ իսկ փոփոխվի։ Ու այդ ուրախությունը ապրելով ուզում եմ իրանց միանամ TikTok-ի լայֆում, կա մի հատ հատված, որ միացնում ես, որ դու էլ իրանց հետ կպնես, ով չի իմանում, ասեմ, կպի, հիմա չեն կպնում, շնորհակալություն եմ էլի հայտնում Հիսուսին, որ նենց արեց կպան, եթե չկպնեին, ես կարող եմ մի կես ժամ, մի ժամ այդ ապրումը ապրեի, էլի գնայի վատ քայլերի։ Միացան, ու սկսան կես ժամից ավել, 30 րոպեից ավել խոսալ իրար հետ, մեկս մեկին պասելով, Հիսուս ասում, «Իս ինչ հարիք աղբեր, ես ինչ հրաշք»։ Բա Հիսուսն է, Հիսուսն է, ասում եմ, «Իս ինչ հայք ես բան»։ Անհավատ, որ բոլորս է գիտենք Աստված գոյություն ունի, բայց այն մարդիկ, որը Հիսուսի հրաշքները չեն տեսել իրա մեջ, գիտեն մի անկյունում կա, Աստված կտենում է այդ, բայց որ ապրում ես Աստծու այդ իրական գործը, այն էլ իմ դեպքում, ես անհավատ, ես չեմ կարում այդ բառը, ոնց կարամ ես բժշկվեմ, անհնար է իմ նման մարդը բժշկվի։ Այդ օրը շատ լավ անցավ, ամեն ինչ լավ անցավ, մեկ է առավոտյան արթնանում եմ, ու ես 15 տարի չեմ կարեցե քնեմ, միշտ քնելու այդ խնդիր եմ ունեցել, քանի որ կախվածություններով ապրող մարդ եմ, ցավերի մեջ եմ եղել, ու այդ օրը քնա, Աստված այն մեկ է լույսը բացվավ, ու այդ օրը նենց վախենալու էր, այդ որ լույսը բացվավ, խավարերի չէ վրես, դևերին նենց է զգում, ոսիցի Աստված, ուր է այդ ուրախությունը իմ մեջի, ուր է կորը, ոսի ինչ անեմ, ինչ անեմ, լացս գալիս էր, որ երեք ուրախությունը, մի միլիոն դոլարանոց ուրախություն, ոնց ասեմ, դենց ասեմ, որ հասկանաք, կորավ, մի օրվա մեջ, ոսի ինչ անեմ, ինչ անեմ, ոսի լիմյա տաղոտ եմ, ասում եմ, Հիսուս, խնդրում եմ, մի թող Հիսուս, ոնց որ երեք տեսել եմ, դե ես աղոթելու ճիշտ ձև չեմ իմացել, Հիսուս, խնդրում եմ, աղոթ, մեկ է բումբ, էլի, հաստորեն իմացել ես, լավ է ճիշտ աղոթեցի։ Այդ ու հասկացա մի բան, որ այս աղոթքը, կներեք, որ սենց եմ ասում, ես տենց հասկացա, հեռախոսի զայրատկի նման բան է մարդու համար, պետք է մի քանի անգամ աղոթես, որ քեզի այդ ուրախությունը տա, որ ասում եմ, այսքան հեշտ բան, ու որոշեցի Սարգիս աղբորը ու Արմեն աղբորը գտնեմ, ու էտա ու էտա իրանց գտնելուց հետո մի հատ տխրություն համարյա չեմ ունեցել։ Արքասուն, արքասուն, Տեր օրհնի մեր աղբերներին իրանց ծառայության համար, շարունակեք Տիրոջը փառավորել ձեր կյանքով ու ձեր ծառայությունով։ Այ այդ կախվածությունները, որ ասում ես, Էրիկ ջան, փառքասուն քո ապաշխարության համար, շատ նշանա, ես հիշում եմ առաջին օրերը, որ դու գալիս էիր, առաջին օրը տեսնում ենք, որ ոյ սովա, ջայել երեխեք ասում են, «Արո, թութութու լավանա եկեղեցի»։ TikTok-ում հայտնի դեմք, թութութու լավան, բայց վատ իմաստով, վատ գործերով։ Դե բնականաբար, ես այսպիսին եմ, մեր եկեղեցին այսպիսին է, որ մարդը ապաշխարում էր, կլինի հարուստ, կլինի հանցագործ, կլինի չգիտեմ տարբեր ասպարեզների մեջ,
Մարկ ասում, բոլորի համար եկեղեցում տեղ կա, թող գան, թող մասնակցեն, թող ասում, վայլեն, բայց Էրիկի ապաշխարությունը հետարքիր էր, այսպես տեսնում էր, որ ջիկյարով, հավեսով սենց կպած է ասում, բայց իհարկե աղոթում ենք իր համար ու սպասում ենք, աղոթում ենք ու սպասում ենք ու հաստատում քայլերով, մինչև այսօր ինքը Աստծուն է մոտիկանում եւ գնում առաջ հոգեվոր կյանքով։ Փառք Տիրոջ, շնորհակալ ենք Աստծուն քո ապաշխարության համար։ Այդ կախվածությունները, որ ասում ես Էրիկ ջան, մինչև ապաշխարությունը։ Ուրեմն մի քանի բաներ ուղակի։ Ուրեմն հատուկ ներկայացնում այն ձևի, որ բոլոր կախվածություն ունեցողները, ովքեր դիտում են ուղիղ եթերում թե հետագայում, հասկանալու են ինձ, որ զա սուչի իրականա։ Շատ դեպքեր է, չէ՞ լինում, ա մարդկանց հեշտ է ասելը, բայց ես խոսում եմ իրական իրանց լեզվով, որ հասկանան։ Ուրեմն ես 12 տարի ու դա կներես, մի քանի ամիս առաջ է կատարվել, այսինքն քեզ ճանաչում են։ Ինչ ճանաչում են։ Ու էլի փարքտամ անցնում, որ առաջ ինչ կա, ես ցույց եմ տվել, իմ ասել են ես ով եմ, էլի։ Ուրեմն 12 տարուց ավել ես կախվածություններ եմ ունեցել թմրադեղերի հետ կապված։ Ու չեմ ամանչում սենց բարձրազանին, որտեղ ազատագրվել եմ։ Հիմա ես այն ամենահասարակ մարդուց ավելի բժշկված եմ։ Թմրադեղերի անունները կարամ ասեմ՝ կրիստալ, մետամֆետամին եւ հերոին։ Իմ կյանքի անբաժանելի ընկերներն են եղել ու հատկապես կրիստալը։ Ես առանց իրանց կյանքը չեմ պատկերացրել։ Ինձ առաջարկել են իմ տնեցիք, բարեկամներս, որ ավտոմեքենան, ինչ կա այս աշխարհում, աշխարհի հաճույքները կտան։ Եթե չգիտեմ ոնց էին տալիս, բայց հաստատ կտեմ։ Մենակ հետ մնամ, ու էլի տվել եմ, խափել եմ իրանց մի քանի օրով, բայց ձև չկար։ Ես ասում եմ, ես իմ ուրախությունը սրանից ուրիշ բան, ես իմ երջանկությունը չեմ գտնում։ Ու իրոքից ես ինքս տենց խափում եմ ինձ։ Ամերիկայից հատուկ եկել եմ, այդ Ամերիկայում ապրել երկար ժամանակ, ու մինչև Ամերիկայի Բուլղարիայում ապրել, միշտ դուրս եմ ապրել, բայց զգացի, որ կործանվում եմ։ Վերջին իմ բանդ գնալուց առաջ այդ որ գնալու բանդ Պոլիսին ասես, ես գիտեմ, որ դու լավ մարդ ես, գնացեք կներես, եթե գրախ շատ 4-ից 6 անգամ հասցրել ես, հա, ու այդ միլիցիան իմ մեջ նստ տպավորություն թողեց, ասես, նայ, ես գիտեմ դու լավ մարդ ես, ու մենք գիտենք ով ինչ ա, բայց դու ես էդի ամեն ինչի մեջ մտել, կոծ նող ինչ առանջում եմ, ասում եմ, հիմա ես որ քեզ տանեմ, ինչ որ ինձ ձերբակալեցին, ասում եմ, գնալու ես երկար ժամանակ մամատա կամ մահանալու, դե Ամերիկայում չկա էլ որ մարդը հանեն, տանեն, կամ է դառնալու ես համաս հերամոլ, հենց սենց ուղիղ իմաստով, ասես դու աղջիկ չես սիրում, չես սիրում ես վայլքները, դուրս է մնա, քեզ գնում ամեն մեկս հիմա իր ձևով կպատկերացնի ինքը ինչ ուղիղ իմաստով էր ասում։ Ասի ես քեզ խոսք եմ տալի, որ դու ինձ չտանես բանդ, ես ինձ էլ չես տնա կյանքում փողոցում։ Ասես տղա մարդու խոսք ես տալի, ասի հա, ասում է այն անգամ, որ մի անգամ էլ էր տվել, ես իրարկե մոռացել ինքը, մի անգամ էլ էր ինձ բռնել։ Ասի չէ, ես անգամ խոսք եմ տալիս, ու ես որ իր հետ խոսում եմ, ինքը լացում էր, մի հատ հուզիչ պատմություն պատմեցի, չեմ իմանում այդ Ամերիկայի պոլիսները ոնց ինձ հավատացին։ Իմ մոտ շատ վատ բաներ կան, տարան մեկ է մամաս են հայավարի կինը, հեսա թաղ եմ քեզ, թե որ արդեն տարեք, տարեք, ու ես այդ մեր շենքի ծառը վառել է, սարոշ կես հանել է, կոխել է, մցրել է, կներ եք, այդ եղևնում է սաղ շենքը պաժարան, դե վերտալյոտներով մենեջերը չեր թողում էլ շենքի մեջ մնա, այդ չար որպես մարդ հերացնում էին ինձ, հա, հոգնել էին ինձանից, ես պրինցիպի համար տենց բան է արել։ Բայց տեսա, փոլիսը բարձացավ, մամայիս մոտիկացավ, ասես ես ավտոմեքենայի մեջ է, ես ապրանքը վեկալ։ Ուրեմն այդ ապրանքը մի հատ այնց ինքը թղթից տոպրակա, որ մեջը չի երևում։ Ես ասում եմ, մենակ մաման չբացի տենա մեջը ինչա, խայտար կարողա, այդ փոլիսի համար էլ է, էլի վտանգ։ Ու աստված թոյրան օրնի շատ։ Ու ես չեմ հավատում, ասում եմ, ես իսում տղեն եմ, ի՞նչ ա կատարվում Ամերիկայում, լուրջ հանցագործությունը բռնեն ձերքը, տանեն մամայի տան, ինչա քո վրա հանցակ չանեն, ու իմ ինչ կասկածներ գնաց, էլ ասում եմ, ես ով եմ որտենից, ասում եմ, կարող եմ համաս դեմքա փոլիսների մեջնա խաղեր են ամ, այդտենց իմ ինչ տպավորություններ անկեղծ։ Հիմա փոլիսը ինձ ասում է, Էրիկ ջան, ես քեզ տանում եմ գժանոց, որ այնքանավոր բռնել են, որ այդ ծառն է վառը, շենքը պաժարան է, մի բան պետք է, ասում եմ, տանեն քեզի հոգեբուժարան, որ սենց կոպիտ ասեմ, պլստ ասեմ, ասի հարց չկա։
Երբ որ ինձ տանում են հոգեբուժարան, մի 4-ից 5 օրից դուրս եմ գալիս, մի կերպելի, իհարկե պետք է երբ որ դուրս ես գալի, պետք է ինչ-որ մեկը գա քո համար պատասխանատու։ Հազիվ գտնում եմ այդ ամեն ինչից դուրս եմ գալիս, մեկի գնում եմ մեր տարածքը, սող զարմանում են, գիտեն ինձ շատ մեծ սրոկով պետք է նստացնեն։ Մամայիս եմ կանչում, ասում եմ ինձ պոմս արեք, ես գնամ։ Ուտես գալ, իհարկե շատ դատեր ունեի միջև այդ, որ իրավունք ունեի երկրից բացակայելու, բայց օրենքը ասում է, կարաս բացակայես, բայց երբ որ գաս քո համար տխուր է լինելու։ Ու եկա Հայաստանում, նույն բաները լի սկսա շարունակի, ճիշտ է, որոշ ժամանակ դադարել էի, արդեն գիտեի Հայաստանում այդ պոլիսին էլ չեմ տենալու, ու անդադար Հայաստանում ասեմ, սիրելի իմ պոլիսին չէր տենա, բայց ոստիկանին կտեսնեի, էլի այդ վատ կախվածությունները, խաղամոլությունները, առավոտից իրիգուն, ու ահավոր ինչ կախվածություն կա, ես դրա համար առաջինն էի, ու ես չէի գտնում ինձանից մի մարդ, որ ինձանից այդ դրանի մեջ ավել կլինի։ Սմելավեսով ասենք չկա, էլի այդ չարի մեջ ամենաուժեղ չարին էի ման գալիս, բայց դե փառքն Աստուն, այնքան Աստված ինձ հայրական ապտակ տվեց, Աստու հայրական ապտակը տալիս է, ու բժշկվեցի։ Հիմա ուզում եմ այն մարդկանց հետևորդ կլինի, թե դիտող կլինի, ասեմ, քույր եւ եղբայրներ, անհնար է դուք բժշկվեք առանց Աստծու։ Եթե դուք այնպես եղե, որ իմ մայրիկս ասել արի գնան քո արյունը փոխենք, ինչ պետք է անենք, մենակ է դրա մեջի սպրծի, ու հաստատ գիտեմ գումարներ, իհարկե դա շատ մեծ գումարների հետ կապված է, բայց իմ համար պատրաստ էին ամեն ինչ անեն։ Ասում եմ, մամ, էդի մտքովի է, էլի, էդի չես կարա, դու արունը փոխես, բայց միտքը չես կարա փոխես։ Միայն բժշկողը դա Տեր մեր Հիսուս Քրիստոսն է, ու այն հետևորդներին, որտեղ կամերային եմ նայում, տենց շատ եմ զորը, հետևորդներին եմ ասում, որ Աստված ձանձրալի չի, տխուր չի, ես առաջ մտածել եմ, որ Հիսուսով, ախար լավ գնացի, ես չեմ ուզում ապրեմ ինչ որ մի դոդի կյանքով, ես տենց եմ մտածել, որ հավատացյալները տենց են, էդի նրանիցա, որ ես կյանքումս աղանդավորների եմ տեսել, երևի դրանից իրանց տխուր կյանքից ինձ տենց տպավորություն է թույլ տվել։ Եթե չեմ սխալվում, Եհովայի վկաների հազգականը, այո, իմ տատիկս մոտավորապես 30 տարվա Եհովայի վկայ է եղել, ինքը Աստծու սերմը ցանել է, բայց էլի շնորհակալություն մեր հայր Աստծուն, բայց ճիշտ չի եղել այդ ամեն ինչը, երևի դրա համար է մի հատ ուրիշ անեցք ենք մեր վրա վերցրել։ Ինչ եմ ուզում ասեմ, էլի փարք տամ, այս TikTok-ը ինձ թվաց վատ ոլորտ է, շատ վատ ոլորտի մեջ ենք մենք մտել, բայց TikTok-ը եղավ իմ ապաշխարությունը։ Միայն Աստծով տիրոջով պետք է դու բժշկվես, անհնար է գնաս ամենաթանկանոց բուժման տեղը, միլիոններ ծախսես, չես կարա դու բժշկվես, ես քեզ 100 միլիոն % եմ ասում, եթե Հիսուսին դու չընդունես քո կյանքի փրկիչ, Սատանան քո ուղեղի մեջ ամեն ձև խաբելա, որ դու հետ գնաս։ Իսկ հիմա ուզում ա 100-ը դև կան, ինչ ուզում ա լինի, ինչ չի կարա փորձի, որ ես, որովհետև ես ցանկություն չեմ ունեն, որ Աստուն երբ որ ընդունեցի, այն ցանկությունը չկա, որ ես խոսում եմ այդ դրանից, ուզենամ հետ գնամ, անեմ, օգտագործեմ, ի մեջ էդի մահացելա։ Ու երբ որ տեսա ես թմրադեղերը կարեցա ոչնչացնեմ, պապիրոզի պաչկեն, ես սիգարետը առնում եմ 3 պաչկա, 2 պաչկեն պետք է ձեռս լիներ, մի պաչկեն գրպանումս լիներ, ասես տուփը կներեք էլի, որ մի քիչ ուրիշ ձևով եմ ասում։ Ու երբ որ ես հասկացա արդեն Տերը բժշկել էր, աղոթել էի, բժշկվել էի թմրա կախվածություններից, երբ որ սիգարետը ծխեցի, մեկ է Սուրբ Հոգին մեջս խոսած, արդեն տեղյակի, ով է Սուրբ Հոգին, ասես տղես դու չես ամանչում, ասես մի մոմենտ քարացա, պապիրոզը ձեռքես, ասում ես, ես քո մեջ դու ծխում ես, այսինքն ինձ ծխեցնում ես, ես դից հասկացրա, ու մեկ է այդ պահը ես որ զգում եմ, այսինքն ծխում էի ծուխը, Աստծո առաջ եմ ասում, ծուխը եւ մոխիրը չեր գնում, դու գիտեք, չէ՞, որ ծխում են, ոչինչ ինչ բան է, ասեցի մի հատ տարբերակ է նա, որ ես պետք է էլի համացանցով աղոթեմ ու ցույց տամ, որ մեր աշխարհիկ լեզվով ասեմ, կրուտի չանեմ, էլի պետք է բոլորը տենա, որ փողոցում չասեն, ապեր, ես դու նոր Աստծո դեմ խոսք ես տվել վիդեոյով, էլի ձեռքը ծխում ես։ Ես գիտեի մի հատ տարբերակը 100% ազատագրվելով սիգարետը, դա համացանցում աղոտ կանելը եւ տեղադրելը։
որ իմ հետևից է, հետո խոսակցություն չգար։ Տենց էլի փարկ տամ Հիսուսին 15, բայց սիգարետինը 15 օր չարչարվել եմ, ու Արմեն ախպերը ասեց 50%-ը դու պետք է անես, 50%-ն էլ Տերը պետք է անի։ Էլի ազատագրվեցի։ Ու միշտ գնում եմ, երբ որ գնում եմ մեր խանութ, ես միշտ բլոկով եի առնում սիգարետ, ես մեր աղջիկը ասում, սիգարետ չես ուզում, ասում, աղջիկ ջան, հո դու ինա դու չես անում, ես մի վերջի բանն է պատմեմ հետաքրքիր սիգարետի հետ, տենց բան չի եղել, որ շալվարը, ես որ հագնում էի, իմ գրպաններում սիգարետ էր լինում, ասում եմ, ես ոնց հա, անհնար է, ժողովուրդ ջան, ես բոլորը ջարդ է գցել եմ, հագնում եմ գրպանումը սիգարետ։ Մեկ է տեսնում եմ մի տեղի սիգարետ, ու թափթազա պաշկեք եմ հայտնաբերում։ Ամեն կերպ հակառակորդը փորձում էր, որ աներ, ես հետ գնայի, բայց էլի փառք Հիսուսին։ Ամեն, փառք Աստծուն։ Այդ այո, փառք Աստծուն։ Ինչն է դա արքիր, որ բաներ կա, որ մենք չենք կարող անենք Աստված հրաշքա կատարում մեր մեջ իր շնորհքի միջոցով ու մեզ ազատում։ Բաներ կա, մենք կարանք անենք ու մեր որոշմամբ պետքա մենք այդ քայլը անենք։ Ոնց որ սիգարետն է, թմրադեղերը, բան, դա կարծես մեր ուժերից վեր է, Աստված հրաշքա անում։ Բայց այն ինչ որ մեր ուժերի ներքո է, մենք կարանք ու որոշում ենք կայացնում ու ազատվում ենք այդ ամեն ինչից։ Այնպես որ մի ասա, թե չես կարա։ Փառք Աստծուն քո համար, Էրիկ ջան։ Ներողություն եմ խնդրում հատկապես քույրերից ու կանանցից, բայց սա մի բան է, որ կուզենամ մենք որոշակի բարձրաձայնենք։ Այսօր շատ երիտասարդներ նաև խրված են կեղտոտ մտքերի, տարբեր անարակության մեջ, այսպես ասենք, էլի։ Ասենք մաքուր ես եղել այդ հարցով, թե։ Ոչ, ես շատ բաց պետք չի խոսել, բայց եթե ես ամուսնացած, դա էլ Երևա, որ իրականում Աստված հրաշագործ է։ Իմ մեկ էլ մի հատ ամենակարևոր մասը, շնորհակալություն, որ ասեցիք, ամենակարևոր բանը ես չէի պատկերացնում, եւ որ մտածում եմ, լավ, Աստծուն ընդունեմ, մինչեւ թմրադեղել այդ ամեն ինչ, էլի։ Ասի լավ, թարգի Աստծուն ընդունեմ, բայց աղջիկների պահը ո՞նց է լինելու։ Ես չեմ պատկերացնում, դրախտում գնամ, մի հատ քնիկ ունենամ, դե ես տենց էի մտածում, որ վարձալ մեզ տիրոջ մոտ, էլի ամուսնացած։ Ասի չէ, ես մի հատ ինչ եմ կարող ունենամ։ Ահավոր շատ մեծ պիղծ մտքեր եմ ունեցել ու ամուսնացած ընթացքում ունեցել եմ 6-7 ընկերուհի։ Ու էլի շնորհակալություն Լիլիթի ծնողներին ու Լիլիթին։ Աշխարհում ասում են, մարդ կա մի քիչ կան փայ։ Այդ ու երբ որ ես ազատագրվեցի տիրոջը, էլի ու այնքան ժողովուրդ ջան, այնքան լավ բանա կին ունենալ ու իրական սերը, երբ որ Աստծուն դու ընդունում ես, նորից գնում ես կնոջդ քաղցրությունը, ինչ բանա։ Ու ես էլի չեմ հավատում այն ընտանիքներում, եթե չկա ապաշխարության աղոթք, իրանց մեջ կարա լինի սեր։ Ես դա չեմ հավատում, որտեվ ես իմ Տերը տվեց ամենալավ կնոջը, լավ մամային, էլի մամայիս այսքան համբերելնա, որ ես դեռ տղամարդ եմ կոչվում։ Բայց եթե դու չունենաս ապաշխարություն, չես կարող զգաս քո կնոջ քաղցրությունը, քո երեխեքի սերը։ Այդ արքիր բան ես ասում, Էրիկ ջան։ Փառք Աստծուն քո համար, որ Աստված իրականում ազատել է քեզ, թե արտաքին, թե նաև ներքին մտքի հետ կապված բոլոր այդ մեղքերը։ Մի հարց եմ տամ ու ամփոփենք։ Շատ հազիվ նշмарում ենք, որ դաջվածներ ունես, այսպես դժվար է Երևան, բայց ինչի՞ էս քան շատ։ Ինչի՞ հենց էս դաջվածները։ Իմ կյանքում սա երևի մի ուրիշ անգամ կպատմեմ, Չարի հետ հանդիպումը ոնց է եղել, դա իմ հատ ուրիշ առանձին թեմա է։ Իմ բոլոր թատուների, իմ կյանքում ապրած, աշխարհի կյանքում ապրած նեգատիվն է։ Ինչի մեջով ես որ անցել եմ, այդ նեգատիվը ինձ վրա եմ դաջել։ Դա ոնց որ ինձ առանց հասկանալու կապել եմ թուխտուգիր եմ արել Չարի կողմից, ու ասեմ, ամեն տատուից հետո ես ահավոր մեծ փորձություն եմ ունեցել։ Իմ մամաս, երբ որ իմանում էր տազա տատու եմ ունենում, թե մի հատ կետ, ինքն լացում էր, ասում էր, նայ էլի անցնելու ես մի հատ վատ փուլի մեջով։ Իրոքից այն մարդիկ, որոնք կմտածեն, լավ խաչ եմ անում, հրեշտակի թևեր եմ անում, թեկուզ ես լսեցի մեր, չեմ ասի անունը ումից եմ, բայց շատ հայտնի աղջիկը ասում է, անգլերենում թարգմանությունը Աստվածաշնչում ղեֆտացիները ուրիշ է, մեր հայերենում չկա։ Ես ասում եմ, տատուն դա նավսա, տատուն դա թուխտուգիր է, ձեր վրա կապեր եք անում,
ու ինքը տալիս է չարը Հիսուսի հրեշտակի ձեռքերով, թե աղավնիով մարդիկ խաբվեն, գայթակղությունը։ Ու այն վրա, որ տեսնում եք, խնդրում եմ մի գայթակղվեք, այսի ամենամեջ տխուր բանն է, իմ անելիքներն է եղել, որ Հիսուսը սքանդել է։ Մի ձեր վրա առանց հասկանալու արեք, թե կլինի մի հատ կետ։ Այսինքն ամեն մի վատ բանի անցնելով կամ վատ բան պատահելով քո վրա տատու ես։ Այո, այո։ Այսքան շատ ուրեմն վատ բաների միջով անց։ Այո, շատ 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 վատ փուլեր է եղել, բայց Հիսուսը ասենց արա մոռացին եմ, ասկի ես չեմ հավատում, որ ես այդ իմ պատմածների մարդն եմ եղել։ Ուղղակի դեր ես որի շատ ես։ Չէ, չէ, ուղղակի ես խոսում եմ, էլի ես պետք է այս վկայությունները մի քիչ մնան այն հատվածները, որ կարողանամ ես Հիսուսով մարդկանց փրկեմ։ Հարկ ասում։ Հարտիրոջը քո համար եկեք ջերմ ողջունենք մեր Էրիկին։ Շնորհակալ եմ։ Որքե շատ օրհնի։ Երբ որ մենք հավատում ընդունում ենք Հիսուս Քրիստոսին, նայեք ինչ հատ տեղի ունենում։ Սա Աստվածաշնչյան խոսքերն են։ Սուրբ Հոգին գալիս է մեր կյանք։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է մեր կյանք, մենք չենք հասկանում ոնց, բայց մենք արդեն կարողանում ենք այդ մեղքերի վրա իշխել։ Անցյալում մեղքն էր մեր վրա իշխում, իսկ հիմա մենք ենք սկսում իշխել։ Ու մենք կարում ենք արդեն ազատ լինենք այդ մեղքերից։ Մենք այդ պրոցես ամբողջությամբ չենք կարա բացատրենք ինչա տեղի ունենում, որովհետև դա վերստին ծնունդ է, Հիսուսն անձամբ ասեց, որ չեք կարող ամբողջությամբ հասկանալ։ Բայց մարդը արդեն սկսում է ամբողջությամբ ազատ լինել։ Ռոմեացիս 8-րդ գլուխ ամբողջությամբ խոսում է Պողոս առաքյալը, որ մարդը մեղքերից ազատվում է, Սուրբ Հոգին գալիս է իր կյանքում, եւ երբ որ Հոգին գալիս է, մեզ ազատ անում, եւ մենք արդեն ամեն անօրինությունից ազատ ենք գնում, եւ 8-րդ գլուխը ավարտում է այս խոսքերով. ուրեմն ինչը կարող է մեզ հեռացնել Աստծուց եւ Աստծո սիրուց? Ոչ մի բան գոյություն չունի այս աշխարհում, ասում է Պողոս առաքյալը, ոչ ներկա բաները, ոչ գալիք բաները, ոչ մի բան գոյություն չունի, որ ինձ կարող է հեռացնել Աստծուց։ Երբ որ մարդը ընդունել է Աստծուն իր կյանքում, Սուրբ Հոգին գալիս է իր մեջ։ Որդորս է քեզ, որ երբեք ու երբեք դու ինքդ քեզ չխափես ասելով չեմ կարող, որտեղ Աստծո խոսքը հստակ ասում է քեզ, որ դու կարող ես ազատ լինել ամեն մեղքից ու կապանքներից։ Ասա չեմ ուզում, այս ավելի անկեղծ է, բայց քո չուզենալով դու քեզ դատապարտում ես հավիտենական դժողքի։ Դու այսօր կարող ես ամեն վատ սովորությունից, ամեն վատ բնավորության գծից, ամեն չար գործից ազատ լինես Աստծո մեջ շնորհքով, որ դու արժան չես, բայց Տերը տալիս է քեզ։ Փառք մեր Աստծո։ Եկ կանգնենք ոտքի։